Հա, դե զանգել ես, ինչ կա, ինչ չկա։ Ինչ ասեցին, ասա լը։ Որ ասեցին, որ կացավ ապանտի մեջ։ Հա։ Արտակին ասել է, անատական։ Այդպես իրեն ասեցին, ասա, ասա, կուտի համար, ասա, միշտ ենք իրավաբանին, ասա, քանի որ ժամանակ տեղակալը չկա, էդի զապալիտ է, տենց, ասա, Երևանում է գտնվում, տենց, գնացի իրավաբանը ներկայացուցին, իրավաբանը ասաց, քեզ է խնդրել, ասա, չէ, մեր ընտանիքում է երեխա եղել, հա, բա տենց շնորհավորեց, տենց աչքը լուսանք արեց, տենց, շեմ, ասա, քանի որ ասա, վետիկ, ասա, հասանիկ, ասա, քեզ կտանք 7 օր, ասա, խրախուսանք որպես, ասի, Ժան-Պոլին ասել է, 7 օր գետես, քանի որ դու, ասա, լիքը արձակուրդային տեղ ունես գնալու, ասա, մենակ դու, ասա, մենակ քեզ իկը հասցնել է, քանի որ դու լավ զինվոր ես, արժանի ես, այտենց, մի քիչ էլ գովացնես, բա, ասա, քանի որ, ասա, ինձ երեխան ծնվի, ասա, կմոտիկ արցանձիկ, հիմա էլ հեսա գնացի մոտիկացան, որ տեղում չէր, ասա, գնդիր ամատը արգելել է, ասա, եթե արձակուրդ է գնա, ինչ դեպք կլինի, ասա, ճամփեքը փակ է, ձուն է եկե, ասա, վախենում, ասա, մեն էլ այդ առիթի ես այդում, ասա, հեռախոսով իրավաբանը հետ է, ասա, երեխան ասեց, որ սպասի, առավոտը ռազվոդը կպրծնի, բանի, ամբողջ գնդի, ասա, հետո ասում ենք ուղակ ենք արդեն տաքսիով, ինչքան է պետք, ասա, գումարը կտանք, ամենիչը մեր վրա տես կգաս, ասա։ Բաղդասար։ Տեսում եմ։ Բաղդասար, Գագոնա քո հետ խոսում Շամշյան։ Իմաց արդեն։ Հա։ Երբ իմացա, որ 13-րդն ա ծնվել ձեր տանը, քուրիկ ես ունեցել։ Այսօր առավոտն եմ իմացել, մաման է զանգել, տենց չէ լսել, որտեղ վերակարգի մեջ եմ, հիմա ներկա պահին։ Վերակարգի մեջ եմ, հեռախոսս տենց ասի մի բան, սիրտես էլի տես բան ասել է, վետենան զանգ չի եկել, եկայտես մաման է եկած սավշեն ուղարկել, տես եկալի բարևեցի մաման, ասի ինչ կա, ոնց ես, բացը վաշխետություն է, բալես, ասավ քուրիկը կես ծնվել, 3 կիլո 700 գրամ, ասի տես ուրախացա, որտեղ քուրս էլ է, փոքր Արմինն է, մեկը Սամվել է, էլ համարել այդ քարտին, ասա մի հատ նման է երեխան, դե շատ ուրախացա, տենց, իսկապես մեծ ուրախություն է։ Հիմա ներկապանից ում սպայակ են կազմում, ասում եմ, բոլորը զարմանում, ասում եմ, ապրի քո ծնողները, ասում եմ, որ կնոմ լավ երեխա դաստիարակել, ասում եմ, դե խելոք, ասում եմ, դու մնացած երեխեքն, ասում եմ, դες քո նման խելոք են։ Բաղդասար, հիմա Զորամասի հրամանատարությունը որոշել է բարի կամք դրսևորի ու քեզ 7 օրով ուղարկի տուն։ Խրախուսեն որպես Որպես լավ ծառայող։ Հա, որպես լավ ծառայողի, բա, էդիկ էլ են, որտեղ իրանք նախատեսել են այն լավ զինվորներին, որոնք ունեն լավ առաջընթաց ծառայության մեջ, ունեն լավ խելք, այդրանք։ Էդրանց որոշել են տես մի 7 օրով, 9 օրով ուղարկեն, քանի որ ես մոտիկացա զապարտին, տես ասած, քանի որ ասում եք, էդի որոշությունը կանակնկալ անենք, այն երեխանին, ով այդ ծառայության մեջ առաջընթաց ունեն, քանի որ դու եկել ես առիթ տա ձեզի, ասա, մենք խրախուսանքի տեսքով բան կանենք, խրախուսանքը դիմացն է, ասում է 7 օր։ Հասանելիք էդի կա։ Իսկ զինվոր, Բաղդասար, իսկ զինվորական ընկերները, քու ծառայակից ընկերները իմացան։ Իմացան, ուրախացան, սաղն է շնորհավորում են, ասում են, այդքան բոլորը զարմանում են, դաժե այդքան ոնց կարա այդքան երեխա ունենա։ Շատերն էլ չգիտեն, որ 12, 13 երեխա ենք։ Եղավ, եղավ, դե հեսա հեռախոսը տալիս եմ ատեցին։ Ա, լավ, բալես, արդեն ամեն ինչ պարզ է, լսեցինք, ապրես, հա, դե կսպասենք քո գալուն։ Հա, հա, կգա կտենանք։ Հիմա ամենամեծ, ձեր ամենամեծ երեխան, ամենափոքրը երեկ ծնվավ։ Տատի, քանի թոռ ունես։ 13։ 13 թոռ, հլը ծոռ չունես։ Չէ, ծոռ չունեմ, 13 թոռ ունեմ։ Բա ո՞նց է գյոլա գնում։ Փառք Հիսուսին, Հիսուսն է մեզ պահում։ Փառք Տիրոջ, փառք Աստծուն, Աստվածն է պահում։ Աստված մեզ պահում է, բալա ջան։ Ամեն դժվարություն ունենք, ամեն դժվարություն ունենք, բայց մեզի Աստված պահում է։ Ամեն դժվարություն ունեմ, ամեն ինչ եմ։ Օրինակ, տես տուն ունեմ, չէ, տան մեջ ապրանք չկա, տան մեջ ոչ մի բան չկա, պատրաստ չկա։ Իրար մոտ են քնում, տեղ չկա, բալա ջան։ Ուտելիքն առնում ենք, բերում ենք, խանութից առնում ենք, բերում ենք, ուտում ենք, տանում ենք, փողը տալիս ենք, էլի մնում ենք պարտք։ Էլ չկար։ Ուղղակի չկալութունը մեզի բան արել, տուն չունենք, տուն։ Որ գոնե մի հատ գոմ սարքենք, մի կողմ պահենք, էս 15 նֆար յուլա եկան։ Ամեն օր առնի, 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 առնի։ Մենակ տղատա չի աշխատում։ Էլի չի աշխատում, ինչ հաշվանդամ է, ինչ չի աշխատում։ Երրորդ կարգի հաշվանդամ է։ Բայց գալիս է համար էդի, գալիս է մի գործ անում, ոտեր մուռան, կարմրան, ոչ մի բան չի կարող, ոչ մի բան։ Թայսոն, ո՞նց ես։ Ինչ ես ուզում դառնաս։ Ասա, ինչ ես ուզում դառնաս։ Նախագահ ես ուզում դառնաս։ Ապրես։ Հետո ասեմ, իմ հարազատ մայրն էլ չի։ Հա։ Ինձ մի տարեկանից վերցրել են, պահել։ Վերցրել են, պահել են, մազիկ ջան։ Ինչ դժվարություն են պահել, թող իրև Աստված իմանա։ 2 տարի հիվանդանոցներն են պառկել։ Սուտ բաներ տվին ինձ, ասին Երևանյան հիվանդ է։ Տարին 12 ամիս հիվանդանոցներ քաշ եկամ ես դրա համար։ Տանջանքով, կրակով, ամեն ինչով պահեցի, մինչև մեծ բան հասցրեցի, մեծացրեցի, պահեցի, պսակեցի, ամուսնացրեցի, այսքան ժառանգ ինձ հետևը, ես էլ ուրախացամ, ինքն էլ ուրախացավ։ Ստուդենտը երևի Աստված իմանա իմ տղի ցավը, դարդը խոկա։ Տենել, ով կխոկա, ով կտա, ով կպաշտպանի, Աստված իրան, էն, ծնունդեր օրհնի։ Քանի տարվա ամուսիններ եք։ 21 էս տարի արդեն։ 21 տարվա, հիմա այսինքն 13-րդը 3 եղա, այսօր արդեն ծնվեց աղջնակը։ Հա, հնարավոր է էլի։ Ինչի՞ չէ, եթե Աստված կամենա տա, ինչի՞ չէ։ Մենք հետո մի բան էլ ասեմ, իմ հարազատ եղբայրս 94 թվականին մենք 4-5 երեխա ենք եղել, 4 եղբայր, մի քույր, ես Զովունեցի եմ եղել։ Իմ հարազատ ծնողները Զովունին են։ Տենց բարեկամներ են եղել, որ տվել են։ Հիմա ես, ասենք, ունեի 4 եղբայրը, մի քույր ենք եղել, իմ մի եղբայրս, իմ մեծս, Արցախյան ազատամարտում ինքը զոհվեց, ընտանիք չուներ։ Մենք երբ որ ամուսնացանք, մենք որոշեցինք, Աստված ինչքան մեզ երեխա տա, մենք պիտի բերենք։ Հիմա անունը ի՞նչ է։ Այսօր Աննա։ Աննա եք դնելու։ Մի հատ էլ բոլորի անունները կարաս թվարկես։ Բաղդասար, Բավական, Շուշան, Դանիել, Սաթենիկ, Մայրամիկ, Նազելի, Սարա, Արմինե, Եսթեր, Սամուել, Մելինե, Աննա։ Բա այդքանին ո՞նց ես ջոգում։ Ջոգում եմ, ոչ եմ ջոգում, այս ոչ ջոգեմ ով ա։ Պապային եք սիրում, թե մամային։ Երկուսին։ Առաջինը մամային, չէ՞, բայց։ Դու պապային ես սիրում, բա մամային։ Մամային եմ սիրում։ Պապային սիրում։ Բա տատին, բա տատին։ Տատի գլուխ ինչ օ իրա խանում, ինչ օ իրա խանում։ Առանց տատի կյանք ունի։ Մեր հնի, չնի հաշիվ չի։ Անային սիրում եմ։ Ես Անային սիրում եմ։ Դավիթը եմ սիրում։ Դավիթ էին ուզում, Անա եղել, ոչինչ։ Ոչինչ, 14-րդը Դավիթ կլինի։ Աստված ձենդ լսի։ 2012 թվականին Փուլար Արմենիա տնաշինական կազմակերպությունը մեր ընտանիքին հատկացրեց 20 տարով առանց տոկոսի վարկ, ասենք 3 միլիոն 100 հազար, եւ մենք կառուցեցինք մոտավորապես 50 քառակուսի, ասենք ավելացրեցինք ու էլի կիսատ մնաց, չհերիքեց, էլի գումարը չբավականացրեց։ Էդի գումարը ամիսը հիմա 13,000 դրամ, ամիսը 13,000 դրամ, 20 տարի պիտի էդի արդեն հետ վճար մարենք։ Ասենք էդ էլ տենց էլի մեր ընտանիքը։ Այսինքն ամեն ամիս դուք պետք է 13,000 դրամ, Անպայման պարտադիր պիտի։ Բայց ամիսը լինում չեք կարողանում, չէ՞։ Դե չեմ, որ դու ասենք նենց ա, որ հիմի եթե ես իմ թոշակը, ոնց ասած, սենց ասած, թողում եմ, որ էդ հատ այդպես էլի։ Շա էլի, խոսքի ասենք իմ թոշակը, խոսքի էլի որոշ ալուրի կամ ինչ-որ մի բանի հարց լուծում եմ, բայց այսօրվա դրությամբ, ասենք, էդի արդեն, ոնց ասած, թողում եմ այդտեղ։ Մինչև 32 թիվը պիտի էդի լուծեմ։ Իսկ հիմա պարտք կուտակվել է դրանից։ Չէ, դրանից պարզ չէ, ամեն տարի, արդեն երրորդ տարին եմ լուծում ենք։ Այդ Այդպես թոշակը հավաքվում է տարվա վերջում, տարվա վերջում, ասենք, կամ ամիսը երկու անգամ, արի, արի կողս, Դավիթ ջան։ Հա, արի կողս։ Հա, հա, երեք էդ հա, թե չեք էդ հա։ Չես տեսել յան դելեկտորը։ Տեսել ես։ Ես էլ ոչ չի տեսել։ Բավոյին էլ ասա թողա, արեք էդ հա։ Ոչ մի հնարավորություն չկա, աստեղ նախատեսված է, որ պիտի կիսեն, էլի։ Աստված, մենք հավատում ենք, էլի շնորհակալ ենք, էլի շնորհակալ ենք, որոշակի գյուղապետարանից էլ ա եղել ֆինանսական աջակցություն, ասենք, լինում է, էլի, մարզպետարանից էլ ա լինում, բայց, ասենք, հիմնականում, ասենք, մեր խնդիրը էս բնակարանի հարցը, ասենք, կարգավորելն է, այս ճանապարհի վրա ենք ապրում, կենտրոնական ճանապարհը։ Ավտոներ գալիս են, երեխեք չեն կարող լինի, շոշի Երկու անգամ այստեղ ավտոն մտել հայաթը։ Երկու անգամ մեքենա է մտել, երեխեքը փարք Մի անգամ ես եմ փրկել շոֆերին։ Ո՞վ որ դրանք Այստեղ ոչ մեկ չենք մնում։ Հա։ Այսի որտեղ հնարավոր չի ձմեռը տաքացնել։ Այստեղ անհնարին է, էլի, որովհետև պատուհանները այն չի, չեն կարող տաքացնելու այդ խնդիրն է, էլի։ Որտեղ չի ստացվում ստեղ։ Իրան է քաշ, իրան է քաշ։ Չէ, մի Էսի խոհանոցն է։ Հա, այսպես ասած, խոհանոցն է։ Այս զվազքի մեքենան Ար հեռուստաընկերության կողմից 2010 թվականին նվեր ստացել է։ Սենց։ Երեխեքը ստեղ են հաց ուտում։ Հա։ Երեխեքը ստեղ են հաց ուտում։ Հələ շարվեք սեղանի կողքը, երեխեք։ Արեք, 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 շարվեք, արեք, շարվեք, արեք, շարվեք։ Գնա, Թայսոն, պա, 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 պա։ Իմ սովոր դրասն է։ Ո՞ւր է բա հացը։ Հաց էլ դրեք։ Ո՞ւր է հացը։ Բերեք, բերեք։ Դե հացը դուք եք թխում։ Հա։ Հա, հացը սրանով եք թխում, հա, հələ։ Հա, հիմա այդ, հա, մի րոպե, մի րոպե բաց նկարեմ։ Չեք միասին։ Անջատ վերա, հա։ Անջատ վերա։ Հիմա հացը թխում է։ Օրեկան քանի հատ հաց եք թխում։ Տատ, օրեկան քանի հաց եք թխում։ 5 հատ, 6 հատ, 4 հատ պատահել եմ։ Համարյա 10։ Ամիսը 3 մեշոկ անում է։ Հա, Գուստավի запчасти խանութ, այդ մնդեղ աշխատում է։ Էսի մեր սենյակն է, փոքրերի։ Ստեղ տատին է, Դանելն է, էն էլ Բաղդասարի տեղ են, որ հիմա բանակում է, աղջիկերքից մեկն է այդտեղ գալիս։ Էսի Նազելի տեղն է, տեղ չունի երեխեն։ Զգույշ չընկնի երեխեն։ Ասեք, ով որտեղ քնում է։ Հələ ով որտեղ է քնում։ Թայսոն ֆռա։ Սամվել ֆռա, Սամվել ջան, այդպես ֆռա։ Լե գողեկեն քելայ որ սովորցրել։ Ահա։ Մերը չընկնի։ Նայ, նայ։ Արի։ Չէ, ոչ։ Երեխեքով եկեք ստե։ Ոնց է, մեծից փոքր։